Իստի եւ այս պատերի շրջանակներ շնորհակալ եմ։ Կարգում եմ պատասխանել։ Հա։ Շնորհակալություն։ Ես 44 օրյա պատերազմի մասնակից եմ եւ ձեր հիշատակումներում կամ առաջարկությունների կարիքը չեմ զգում։ Հիշենք, չմոռանանք, ես ամեն ինչ հիշում եմ եւ նաեւ հիշում եմ ում զենքով եւ ում հրանգներով էին սպանում իմ մարտական եղբայրներին։ Ինչ վերաբերվում է իմ ձևակերպումներին, դա իմ քաղաքական դիրքորոշումն է եւ ձեր քաղաքական ճաշակները քաղաքական գնահատականներ, եկեք չդարձնենք։ Ինչ վերաբերվում է այն ձեր նկատառմանը, որ այսօր այնտեղ ռուսական զորք է կանգնած, հիշեցնեմ, որ քաղաքական գործիչը պետք է մտածի ոչ միայն այսօր, թե ով է կանգնած, այլ նաև մտածի, թե ով է այնտեղ կանգնած լինելու վաղը։ Ահա իմ առաջարկի հիմնական իմաստը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն